Mişt urach erek dirochmov. Tartsial gesem urach erek. Polorin hantet aznir erek. Şudov dere guka. Vo eve pan torchum daoketses. Ayl mişt tseragot nerun yev aghachank nerun mech kohutyam astuz me khntretsek inch pani vor garik gskak. Yev aynaden astuzo khagutyuna vor mitkov gareli che haskanal khagh piti bayetser sirdern u mitkera voronk Kristos Hisusi miatsazen. Ողջույն սիրելներ։ Այսօր մենք խոսենք քոհունակության մասին, քոհլալու մասին։ Եվ թերևս անձնական հարցումն ալդամսելու համար քոհես կյանքդ։ Չեմ գիտեն ինչպես հագաստեցիք այս հարցումից։ Թերևս ժպիտով, թերևս քմծիծաղով, թերևս մտածգոտ դարձակ եւ խորացակ մեջը։ Բայց եկեք միասին խոսենք այս կարևոր թեմային մասին, որ հավանաբար փիլիսոփայական հոգեբանական շատ լուրջ քննարկումներով հարց կնդարնալ, բայց իր բարձակույն իմաստի մեծ ծավի մեջ փորձենք հասկանալ, որովհետև գավադամ թե շատ կարևոր դի թե հատկապես մեր օրերում մեջ որ գաբրինք այսօր։ Արաքելը մենք քիտնանք թե այս նամակը քրած է Փանդեն, շատ կարևոր նշում ունի ասիա, որովհետև երբ կհասկանանք թե արաքյալները երբ եւ ինչ պայմաններով դա քրած են իրենց նամակները, տարբեր լույսի դա կսկսենք ըմբռնել այդ նամակները։ Եվ երբ կմտածենք թե այս նամակը քրած է Փանդեն, որ իր ամենն ուրախ, բարի, բարձր դրամատություններով լեցուն նամակն է, եւ որում մեջ մեզ գհորթորեսելով ուրախ եղեք, դարձյալ գսեմ, միշտ ուրախ եղեք, այն ադեմ բախմը գենանք կսենք Պողոս Արաքյալ Փանդի մեջ, հատկապես այդ օրերու Փանդի մեջ։ Ինչպես այս ուրախ դրամատություն ուներ եւ ինչու համար գսե քոհունակ սրտով քնտրեցեք Աստծո մի ամեն ինչ։ Քոհունակ սիրտ ունենալու մասին խոսի մեզի եւ գքաչալերը ուրախ լինալ, քոհունակ լինալ։ Եվ հետեւաբար գործենք հասկանալ իր նամակը եւ գսե դիրոչմով ուրախ եղեք։ Ուրախությունը Աստծո մի դիքա։ Ուրախությունը բարգեւ մնե, որ Աստծո ներգայությունն իսկ է։ Հետեւաբար գրնալ լալ որ ցանկի պայմանները շատ քոհնակ սիրտ եւ ուրախ դրամատություն չստեղծեմ մեր մեջ, բայց դիրոջ ներգայության մեջ մտնելը մեզի ուրախության աղբյուր է, ուրախության մտնորդ ու միջավայր է։ Իսկ փոլորին հանդեպ ազնիվ եղեք։ Այդ ուրախ դրամատություն, այդ քոհնակ սիրտը նաեւ ուրիշներուն վրա թող բարի դրամատություն ստեղծի, թող վարագիչ դառնա այլ խոսքով։ Շուտով դերը գուկա։ Ինչ պետք է հասկանանք այսօր մեջ։ Այո, մեզ ակնկալությամբ կսպասենք մեր դիրոջ երկրորդ կարուստը, կսպասենք դեսնել Հիսուսը եւ կհավատանք, որ պիտի վերադառնա դերը իր երկրորդ կարուստով, բայց միևնույն ժամանակ շուտով դերը գուքան հավատացյալի մեջ բարի դրամատություններ եւ քեղեցիկ ակնկալություն ու հույս կստեղծի։ Շուտով դերը գուքան կնշանակի տակավին ամեն ինչ լրացած չէ, շուտով դերը գուքան կնշանակի տակավին արդարությունը հաստատված չէ, շուտով դերը գուքան կնշանակի տակավին մեղք իր կորզը ունի անելիք մեր ցանկերու մեջ, բայց եւ այնպես դիրոջով գրնանք ուրախ լինալ ոչ որ դերը կա։ Ահա ասիկ ուրախ լինալու եւ քոհունակ սիրտ լինալու քեղեցիկ օրինակ ո՞ն։ Եվ գսե ամեն բան քոհունակ սրտով խնդրեցեք։ Աստծո արչեւ երբ կգենակ աղոտքի, թշկող մի լակ, դրդնչող մի լակ, հեթանոսներով ես միտի Սեր Հիսուս, այլ քոհունակ սրտով։ Վստահ լալով թե կսիրեմ ես Աստված եւ հորբես պատրաստ է հայթայթելու դալում ես ինչ որ բանի որ պետք ունիք։ Եվ սայն ադեն մտքեվեր անհասկանալի անըմբռնելի խաղաղություն մը միտա եւ այդ խաղաղություն միտ պատե մեր սրտերն ու մտքերը։ Հետեւաբար երբ որ մեր մտքերը Հիսուս Քրիստոսի միացած են, երբ որ դիրոջմով է մեր ուրախությունը, հույսի ակնկալություն մը գա մեր մեջ, այն ադեն քոհունակ սրտով կգնանք Աստծո առջև։ Պիտի գարթամ Թեսաղոնիկեցիներու նամակեն առաջին նամակեն հատված մտարցյալ, որ նորեն Պողոս Արաքյալ գրած էր։ Գրեթե նույն բառերը գիշեշտե։ Միշտ ուրախ եղեք, անդադար աղոթեցեք, ամեն բանի համար շնորհակալ եղեք, փոհ եղեք, որովհետև Աստված ադիգա կսպասեց ձեզ մե, որ Քրիստոս Հիսուսի միացած եք։ Դարձյալ Քրիստոս Հիսուսի միացած լինելն է պայմանը, որ քոհունակ սիրտ ունենանք, շնորհակալ սիրտ ունենանք, ուրախ դրամատություն ունենանք, որովհետև գսե Աստված ադ կգնգալի, ադ կսպասի մեզ մե։ Հավատացյալեն Աստված կգնգալի ըննալ քոհունակ, ըննալ ուրախ սրտով, բարձր դրամատությամբ։
Baymançete inç gatsutyan mecekmek. Miş kırnank diroç mi atsats, diroç mov, urak lal pari dramatutyan meçmanak. Yes, yehişem tırvark mı? Afrikan 20 dariner araç derin atsats. Yerp aritov mı zeranoz kaitseleng. Yev senyak ar senyak mer yeretsnerun kov gımıtneng. Polo nal dıxur. Անդրամատիկ վիճակի մեջ են հասկանալի պատճառներով հերոյ իրենց ընտանիքներ են ոմանք հիվանդ եւ սակայն սենյակ մեր մտանք ուր ադանացի մայրիկ մգար անունը չեմ հիշեր բայց գիտեմ թե ադանացի եմ սա եւ ամիջամես թուրի էր բացավ ներս հրավիրեց մեզ ուրախ դրամատիկ ժպիտով եւ ինչ որ ուներ մեր թիմացը հրավիրասիրելու համար մեզ անուշեղեններ եւ այլն եւ սկսավ խոսիլ մատմել իրեն հարցուցին գսինք մայրիկ այս ուրախությանը այս քո հունագույն սրդիդ Քանիքե ինչ է սորվեցուր մեզի եւ ասավ նրաս ասավ ամենարդու գարթնամ աչքերս կփանամ արևի լույսը կտեսնեմ փառք աստծո լսեմ շունչ կքաշեմ փոքերս կլեսնեմ փառք աստծո լսեմ մատներս կշարժեմ փառք աստծո լսեմ ոտքի գելեմ փառք աստծո լսեմ եւ ամբողջ օրս փառք աստծո լսելով գածնեմ եւ իսկավես հիանալի էր այդ մայրիկը այդ քոհնակ սիրտն էսով մայրիկը Անփորձ եւ նորաօծ ապեգայիս այնպիսի մեծ ծածկ մտավ, որ մինչեւ 20 տարի վերջ այսօր գիշեմ եւ իր մով երկմնը քաչալերին հաջող այսօր ինալ է կորզածել ուզենդալ բոլորին։ Որովհետեւ իսկապես սորվեցա անգե փոքր բաներու մեջ գտնել ուրախությունը։ Քո հլլալ մեր ունեցածներով, նույնիսկ եթե փոքր բաներ են։ Ըլլալ հյուրասեր, արադացերն։ Եվ իսկապես ժուժգալությունը եւ դալու սկացումը Զարայելու սկացումը այնքան քերեցիկ են, որոնք կողունակ սիրտ կստեղծեն մեր մեջ։ Ժուժգալության մասին երբ կխոսենք այսօրերուս գաբրինք այդ բոլորը։ Գտեսնենք թե ինչպես հանութները կոց են, գտեսնենք թե այդ շրայլ զեղ կյանքեն հերոյ են, այդ արդությունը չկա մեր կյանքի մեջ, բայց գտեսնենք թե որքան քերեցիկ է ժուժգալ, չափավոր կողունակ կյանք ապրելը, եւ որքան իզուր դեղը կվատնենք մեր ունեցվածքը, մեր ժամանակը։ Եվ համոզված ենք այսօր, թե այդ բոլորը եթե չլայն մեկ կոշիկ բագաս, մեկ հագուստ բագաս, մեկ ճաշարան բագաս, դարձյալ դրանք ապրիլ, դարձյալ դրանք կոյադևել եւ իրարմով եւ դիրոչմով ուրախ լինան։ Այդ ժուժգալության տասը արի մայրիկ են, փոքր բաներով ուրախ լինան, կողը լինան եւ զեղութենը հերու մնալ, որովհետեւ զեղությունը, շրայլությունը թշկողություն կստեղծեն, ակահության ստացում կստեղծեն մեր մեջ։ Նաեւ հյուրասերը լալը, ծառայելը կարևոր է։ Նույնիսկ հոգեպաններ եւ բժիշկներ այսօր կվկայեն, որ երբ Բուդդաս մեջը քիմիական հատուկ նյութեր կարթնան, որոնք ուրախության դրամատություն կստեղծեն քո մեջը։ Բայց եւ այնպես, ու հատկապես Աստծո փառք տալու մեջն է ուրախության հիմնական քաղաքը։ Այս մայրիկեն այդ սորվեցա։ Փառք տալ Աստծո։ Շնորհակալ ենք Տեր Աստծոս ամեն օր, ամեն բանի համար։ Եվ հետեւաբար ուրախ լալը եւ կողոնակ սիրտ ունենալը միայն ունեցվածներու հետ կապված չէ։ Ինչ ունիմ, ինչ ունիմ, որքան ունիմ, որքան շատ ունիմ, որքան քիչին հետ ունիմ, ադիկա չէ պատասխանը մեր ուրախության եւ կողոնակության, այլ մտածելու ցեմն է, կյանքը դիտելու եղանակ մնե։ Ադորամար դեսեք Պողոս Արաքյալ Ֆիլիպեցիներ նամակին այդ հատվածը շարունակե ասելով՝ «Ի վերջո եղբայրներ, Խորհեցեք այն բաները, որոնք ճշմարիտ են, բարգեշտ, արդար, մաքուր, սիրելի, բարեհամբավ, առաքինի եւ կովերի։ Եվ կորձով գդարեցեք այն, ինչ որ ինձ մեզ սորվեցաք եւ ընդունեցիք։ Ինձ մեզ լսեցիք եւ իմ վրա ստեսաք, եւ ասված, որ խաղաղություն ուտացես, ցեզի հետ միտի ըլլա։ Այս բարերով Պողոս Արաքյալ իր հատվածը կամ փոխչացնե Եվ դեսե մտածեք միշտ քերեցիկը, բարին, ճշմարիտը, առաջինին եւ կորզի վերազեցեք։ Մտածելակերպը փոխեցեք եւ ծառայեցեք, կորզի վերազեցեք։ Հետեւաբար սիրելներ, եկեք այսօր երուս եւ դուներու մեջ ենք, մտածենք այս մասին։ Տեսնենք մեր թշկողության աղբյուրը ինչ է։ Հավանաբար 100 բան ունենք, որոնք համար գրնանք շնորհակալ լալ, բայց մեկ բան չունենք եւ ադորորակ է ֆրանսիաց քթշկողենք անկել։ Եվ եկեք փոխենք մտածելակերպը։ Միշտ բարին վրա, ճշմարիտին, արդարին, առաքինին, քերեցին վրա գետրոնանանք եւ մտածենք նաեւ նույնիսկ դան մեջ եղած այս պայմաններում ինչպես կնանք դալ մեգումը փամբա։ Ինչպես կնանք մեգումը ժամանակ տալ, հերացայինը որինա։
Ինչպես կնանք մեկը մեր սիրտ ուրախացնել, ուրախություն տալ անոր։ Եվ գտեսնենք, որ դալում մեջ պիտի քողոնակություն գտնենք, բավարարություն գտնենք եւ ուրախության աղբյուրը պիտի հասնենք։ Հետեւաբար փառք տալ Աստծո։ Շուրջ գալնալ, փոքր բաներով ուրախանալ եւ ծառայել մեր մարդոց, մեր նմաններուն հանդեպ եւ լալ ազնիվ։ Թող Աստված խաղաղություն եւ քողոնակ սիրտ եւ երջանիկ հոգի տա բոլորիս, որպեսզի միշտ փառավորվի Իսուս Պարոնը։ Ամեն։